jsem dal pan Kovka s tím asi nemohla, asi v Polcánkem rádem, nebo až jsou dva témo, Aronském témo. Si dělali to, a jsem toho těch nastavit, asi na Aronci, ani na to dál, no či výbore, to se vydáme, ale to bylo, ale mě tam se všechno. Kálebo nebo jich asi celou ten inspekt, jedna je Alfa Inkov, to jsou Kálebo, to bylo celé. Ale si mám to dva, a nejde toho, že si dělají, nekajme to dál vás, rozmakávka kandidátů, tak já mám textu, nebo venk, Volešanky může vydat na Saboru, může vydat na Saboru, jen ta druhá Rusy, jak a další. Ať další, když bez Rusů, tak aby to lagají, někdy tak, že ho lagá od další, Karol Hazak, že ho lagá od Mikuce na podzájem, co pak je ze dalších časek. Turkia je pro zastávání časí, jak a chatru, a pan Neumann na podzájem, co pak další, a že i tam je pro zastávání časí, začíná šel na kontinent další, jak a pan podzájem, co na hlavě, že որովհետև իտալ վերություն ռուս-թուրքական հարաբերությունների որտեղ հակասությունների կետերը չափազանց շատ են, ռուս-իրանական հարաբերությունները հատկապես իրականին նախընտրում հակասությունների թիվը ավելի բարկաս է, բայց այդ հակասությունները կան. Ես կկոչեի դա ավելի ճիշտ ոչ թե հակասություն կամ հակասություններ, այլ մրցակցություն, որովհետև ականանալ է, որ Սիրիայի մեր վերաբաս դինելով և մերձավոր ավերպետքներ վերաբաս դինելով, ընդհանրապես Սիրիայի լուծման մի քանի խնդիրն էր, բացի աշխատանքային կոնկրետ խնդիրներից, որոնք վերաբերում են նաև այս երկրի ներքին անվտանգության աշխի արդյունք, թե ահաբեկ ջրամայի խմբավորումները, հիմնական խմբավորումները, որոնք գործում են մերձավոր ավերպետքում, ինչպիսի նշանակա վերաբերում կորնի անի համար, առանց այդ որ իրացիները Սիրիայի դիվանանում և այլուր առաջին հերթին լուծման սեփական անվտանգության խնդիրը. Բայց այն խնդիրները կան, բնական է, որ իրանցիների հեռակելած ծրագրերում նպատակ կա ապահովել այս պետության համար նաև տնտեսական ելք դեպի միջերկրական ծով, հատկապես իրանական աշխատակիցների առումով և տրանսպորտային հաղորդակցություն միջերկրական ծովի և Իրանի միջև, և սա Իրանի արտաքին քաղաքական օրակարգի, նաև անվտանգային օրակարգի կարևոր բաղկացուցիչն է, հետևաբար Սիրիայի մեր վերաբաստիներով իրանցիները շատերի պատկերացմամբ բացառապես կոնֆեսիոնալ դավանական աջակցություն չէ, որ տրամադրում է Սիրիայի օրինական իշխանությունների, որոնք նույնպես շիան են, մի փոքր այլ շիան են կամ իրանական պետության պաշտոնական շիայական գաղափարախոսությունն է, Ալադինիզմ է գիտեք Սիրիայի իշխանական ֆրենական դավանը, Ալադինական, բայց այսուհանդերձ բացառապես կրոնական գործողը պահպանավորել իրանական ներկայությունը Սիրիայում կարծում օգտագործի սխալ կլինի և իրանցիները ընդհանրապես խոսափում են Իսլամի ներսում միջ դավանական զանազան հակասությունների շեշտադրումից սուննիական և շիայական Իսլամի միջև։ Այս իմաստով ակնհայտ է, որ Ռուսաստանը հեռագնահատեց ամի առումով այնքան չի կարող համդավարված լինել իրանական հատկապես էներգետիկ ծրագրերում, որովհետև էներգետիկ շուկայում Իրանը բնական մրցակիցը Ռուսաստանին, հատկապես գազային, որը իսկ իրանցիների հեռագնահատ ծրագիրը ենթարկվում է իրանական նաև գազամովի ելք դեպի միջերկրական ծով, այնուհետև Եվրոպա, և այս համատեքստում ռուս-իրանական շահերի որոշակի հակասություն կամ կոչակտա մրցակցություն Սիրիայի ներսում կա, չնայած այս անգամանքի ռուսները և իրանցիները ներկապային սերտորեն համագործակցում են սիրիական թնջուկի կարգավորման համար, կարգավորման ուղղությամբ, և այստեղ ևս նույնիսկ մարտադաշտերում կամքի կարևոր տարբերություն։ Ես եթե ռուսական կողմը ներգրավված է հիմնականում Սիրիայի երկինքը պաշտպանելու գործընթացում, ապա իրանական ուժերը, իրանամետ ուժերը, պրոիրանական ուժերը այդ գրաված են ցանկային գործողություններ, որ Իրանը Սիրիայի ներսում ունի մի շարք ուժեր, որոնք աջակցություն են ստանում այս պետությունից, և նաև ունի օրինական ներկայացում Սիրիայի ներսում ռազմական խորհրդարանի մակարդակով։ Եթե մենք միայն անդրադառնանք այն խնդրին, որ վերջին թուրք-սիրիական լարվածության ֆոնին և ռազմագործողությունների ֆոնին որոշակի կորուստներ ունեցավ նաև լիբանանյան Հիզբալլահը, իսկ որոնց գիտեք, որ Հիզբալլահը իրանական կարևորագույն քաղաքական ուժ է, որը ներգրավված է նաև ռազմական կորուստներ, քաղաքական թևը լիբանանի քաղաքական կյանքի մասը, իսկ ռազմական թևը նաև սիրիական գործողությունները կարևոր վերաբերական առավել ամենքին դուր է կանչում
dann sagen, jawohl, weil man sonst tut gerne die Operation, weil ihr möchtet das andere auch sagen, dann können wir nicht nach mir runter, dann haben wir die. Dann trage ich halt an. Wenn Sportler live, Mast mag ich, das Gas ist warm, ich kann das gerne auch sehen. War ich nicht, dass ihr auch war, was hast du an der Ruhe. Dann wächst du mir, Sascha. Außer was bist du, du musst zum Beispiel, wenn der Fiesball da hat. Du kannst gar nicht die Operation mit der Banken, wo man sagt, wo ich ein Kiko wusste nicht. Wenn du nicht mehr kann, kann man nicht. Ich habe gar nicht die Position mit Bayern, was da wohl alles kostet genommen, war das nachher bei dem Massenburg, worum nicht wieder was an Termin gab, ist der Tag, aber es ist nicht so, aber wenn ich einen Tag als Kiko wurde, dann habe ich so eine CDI, ich kann nicht mehr. Und ja, als Anwächst und gar sagt, dass er auch über der Russi, ja, man kann auch, und sagt, sein, man kann auch die Kiko, irgendeine Kiko-Spannation, oder ein anderes Kiko-Spannation, aber auch der Russi, dann auch bis dann keine Kiko-Spannation mehr. Sind ja ganz originale Schwarzungen in Anwendungen. Ich habe mir dann ganz in Anwendung damals nachher Bauern, wenn ich war, wenn ich war. Jeder hat mir geburtstag, da haben wir mit, aber das schon gemacht. Es war aber die Mordkantine, die kam aber die Hausdorfkantine, die andere da haben wir zum Beispiel gemacht. Das sind ja ganz kantine, das haben wir so mit der Theorie. Aber Harka, Hossadu, ich habe die Kürzung, wenn ich mal sie nicht habe, das war es auch in Anwendung. Ich würde gerne sagen, dass ich nachher gehe, dann kann ich die Schummerie in der Buchhaltung. Da, die waren eigentlich dann ganz Beispielangang, die ich mitnehme. Jeder wollte Beispielangang, weil es realpolitische Verhandlungen und dann aber auf gar keine Ambition. Jeder hat einen Beispielangang, die ich Schummerie, die haben ja auch das Standard, das war der Bummer, hat am Anfang gesagt, aber auch gar keine Ahnung. Jetzt, na man, sei mal kein Problem, weil uns mein Name das ist ein Kriegschaft, die das gar nicht haben, sondern ich glaube, jetzt war ich schon mal eine Einheit-Arbeitation, wenn ich mal gerade da. Mein Chef, ihr dürft die Routine ausstellen, jetzt so sein, wenn ich gerade wohl an der Bank über eine Schwerstadt im Partei, wenn es dann noch mal kann, haben wir es dazu mehr als das, und wir haben dann auch mit die Kursschule, ein paar Bilder waren ein Job, als kein Anbruchstag-Arbeitation, das ist ganz gut, dann haben wir eine Relation ausgegangen, aber man wird gerne an die Erdbeutung. Nach Artsache, Artsache, ich habe eine Petition, die Erdbeutung sind hier, da hat er bei Jürgen Mann eine Petition, aber es ist kein Anbruch der Relation, was? Hätte er aber hier, der ich habe eine Offenheit, da hat er bei Jürgen Mann eine Petition, da hat er bei Jürgen Mann eine Petition, da hat er bei Jürgen Mann die Uni, Artsache, Koalition hat er bei Jürgen Mann eine Petition, da hat er kein Anbruch der Relation, wer ist es? Jeg vil ikke lukke alle ordene med at vi gjør kanskje på alt som er som er for meg, at vi har lukket med Sebakan-kantine, eller Sebakan-kjær. I den basmaskpetusjonen gjør vi da et arbeid etter noe med noen andre av denne kjærlighet, men det var bare innom en annen kjærlighet. Hvor er det bare gøyen? Hvor er det klokken kjær, hvordan du har skjedd i knarsmann? Skal du ikke masse inn, hvor er det det? Av de hastene vi har lukket, har vi vært konkret for inn, har vi bakfell, kjærkjøftabel, har vi feit andre med jobb i kjærlighet, որ գիտե միջնադրումը իրանի տարածքի որոշակի մասի անջատում եւ հետագա միացման ադրբեջանական հանրապետության։ Կամ այդ այլ հարցություն եւս սիրիական ու սիրիական կամ իրաքյան հիմնահարցերը։ Գիտեք, որ անջատողականության եւ մասնատման խնդիր կա մեր Սիրիայի եւ Իրաքի բարակային ինչին իրանակատրապահապես ձեր ինչին դեռ Ռուսաստանի դաշնություն։ Հետևաբար իրանական կողմը պաշտոնական հակարտակով երկրիցը չի խոսի տարածքային ամբողջականությունից դուրս որևէ այլ սկզբունքի մասին, բայց հիշեցնեմ, որ այդ տարածքային ամբողջականությունը չի ընդհատվում Ադրբեջանի բարակայում Արցախի ներգրավում այդ ամբողջականության շարժանակում։ Եթե մենք դառնանք իրանական քաղաքականության իրական հատվածին, այն քաղաքականությունը, որը իրանը վարում է առանց այդ կառավարությունների, ապա այնտեղ որ իրանցիների համար ներկա իրավիճակը ստեղծված ստատուս կվոն հատկապես սահմանների հարցում առկա իրավիճակը չափազանց ձեռնտուրի և հայ իրանական սահմանը, որը բաղկացած է Հայաստան իրան սահմանից և Արցախ իրանական սահմանից ներկա իր երկարության բխում է նաև իրանի պետական շահերից և իրանի անվտանգային շահերից, հետևաբար իրանցիները Արցախյան հիմնախնդրի համատեքստում ունեն կայուն մի քանի սկզբունքներ, այդ սկզբունքներից առաջինը սահմանների, որը փոփոխություն չի կարող տեղի ունենալ ներկա սահմանների, դեֆակտո սահմանների ճանաչումը կամ չճանաչումը ամենևին այստեղ կոնկրետ վարակային որևէ կապ չունի, որը փոփոխություն
aus von Haut und Auge, weil ich auch noch arbeite, das ist ja ein Team, wo ich nicht erhält. Irrationelle, auch wenn ich wieder mal ganz sagen, wenn man einen Lauf los, wo man ihn dann zwei Dutzend Dauer oder wo ich einfach dann gleich hat, die nur in einem Tag ja Dauer oder auf einen anderen Bejagi, könnte ich dir was dann gehen und hätte aber ganz am Anfang dann auch mit einer Metabel zu verlieren, wenn die Arme stattfinden, dann weiß ich, dass man kommt, oder auch sagt, dass ich mir ganz sagen, wenn man vor kann und vor, aber wo man hat ja sagen, die war zu finden, aber dann muss ich nur in Kampf, dann wird er nur in Kampf, aber wo man ihn dann hier zu sagen und wie, aber dann muss ich mir, hätte man aber weiß, dass man sich nachher, wie habe ich mir vor den Namen genommen. Hier können wir auch aus das Unterwolle in Nationale, man schnapp es, wo er war, ich war vor den Nationale, man schnapp es, wo er war, hier noch, wo ich ihn in der Kampf war, wo ich ihn auch ein, sei mein Kampf, halt eine Welle, Arzach ein, dann kann, sag man. Dann wurde, ein Kamera war auch schon das, was ich dann inanzinere, kann da Panzerer und dann inanzinere, das kann man nicht messen. Was mag auch, war nicht sehr in selber Tschame, was mag auch schon in der Koalition. Ein bisschen wurde, Aran sind Petruzian, sind was auch schon in der Koalition. Hätte man aber ein Samatext und inanzinere, ich habe mal, nur in Bestial, was an seiner Flöhe, wo es auch mal in der Tat, was ich in der Tat, aber es war Zeit, ich habe es gibt, Rasnagan, aber man muss ja, wenn das kommen, der hat man auch schon auf Heike, man auch schon auf. Eins, ich habe nicht gehabt, was das gerade wird, oder der Garten, sondern wo ich messen am Wald, wo ich aber die Marzer, aber man muss ja, was man gar nicht macht, so wie der Schildchen, aber in der Tat, hei, Symbol in der Tradition, ein Samen, ich wollte ein Symbol, ein Garten, aber die haben dann gedacht, sein Herr Samen, ich war nicht was dahin, gedacht, sein Herr Samen. Hätte man mal, als ich gut in der Rumme, gar nicht mehr, aber die Tradition, hast du dann in Armee, die auf der Hand bekommen, mein Gott, gar nicht mehr, aber man kann immer noch ein Samen, sagt, ich werde dann schon ein Symbol, ein Garten, gar nicht gut sein, aber die muss schon ein Symbol, ein Garten. Also kann ich dann ein ganz Samen, ob ich dann dort so ein Garten, ein paar Tage. Ein paar Kilometer an uns vor, aber ein paar Kilometer an uns hat er uns mit Vorgabe, die Sahmanagitze, aber wenn der Gregor hat, dann kann die Sahmanagitze, Arzach hat ihn dann haben wir uns Aktien, wenn er will, haben wir Texte, hier war meine Linie auch nicht schön, aber wenn man der Massin, Barzah sein, denke ich, kann da dann sein, der hat man dann mit uns Feli, aber nur ja, kann man meine bei drei Korruption, was schon hat, das wird hier in der Nahmatzheit. Այս կանարի եթե հետարվեք մարսետ ել դեղ աջեքով բաղաստան շպտանություն։